եք։ Հաճույք։ Լավ, շատ լավ։ Այդպես մենք ուշադրենք դարձնել հետապնդական բողոքանի շահմոսկենի դերթերին։ Կայան բերթի դեպքում որոշեցինք հաշվառելով ստեղի բնությունը, ժամանակին կար քանաշեն արահետ, մենք որոշեցինք բարեկարգենք, վերականգնենք և կահավորենք։ Եվ այս հարցում մեզ օգնեց Նիդեռլանդների դեսպանին։ Մենք ստեղ ունենք 1.6 կիլոմետր, 1.4-2 մետրը արդեն ներսի տարածքն է, էլի դեպի հենց Կայանբերդ և հետո շարունակվում է դեպի Ակնեշ գյուղ, ընդհանուր արդեն 4 կիլոմետրի չափով է ստացվում։ Ինքը միջին բարդության արահետ է ստացվել, ամբողջովին, և հաշվի առնելով, որ կա նաև 5-4 մնացած արահետներ, սա ավելի անվտանգ է և հիմա բոլորը այս արահետով կգնան և կարծում ենք, որ հաշվի առնելով ինչքան ժամանակակից պահանջված են արահետները, տուրիստի կողմից էլ շատ պահանջված կլինի այս արահետը, և ես ուզում եմ իր բացման կտրելու առաջացում։ Եսա էտահա նայանց գնում բարդանիմա, հա։ Հա, ստեղոնի կիստեղ ես տեղ ամուրդնա, ոլ ես կայտ աստիճաներով բարձանայք չուստանք։ Շատ մեր։ Now you have your legacy, man. Yes, yeah. Thanks for this one, let's take it. Thank you very much. You're welcome. See you. Thank you. Snack, watch you.